տարբերակված մոտեցում ենք վերաբերմունքի առումով դիտարկել Ռուբեն Վարդանյանի պարագայում։ Հետաքրքրական է, որ մեծացել է նրա մեկուսացվածությունը արտաքին աշխարհից և ընտանիքի միջոցով տեղեկացանք, որ պակասել է զանգերի հաճախականությունը։ 16-ի պարագայում շաբաթը մեկ անգամ զանգի հնարավորություն է տրվել, որպես կանոն, հա, չորեքշաբթի օրերին, իսկ դատապարտված 7 անձանց պարագայում 4-ից 6 շաբաթը մեկ պարբերականությամբ։ Հիմա Ռուբեն Վարդանյանի պարագայում այս մեկ շաբաթյա պարբերականությունը պահպանված չէ և ինչ-ինչ պատճառներով նա մեկուսացվում է, նրա դատական գործընթացը ձգձգվում է և նա զրկվում է վերջին խոսքը արտահայտելու հնարավորությունից։ Եվ կարծում ենք, ռազմագերիների խնդիրը, անկախ ադրբեջանական աղբյուրների մեկնաբանությունների, ունի նաև կրոնական ասպեկտ։ Այստեղ մենք գործ ունենք հենց քրիստոնյա հայերի դատապարտման հետ, և որ քրիստոնեությունը վերաբերմունքի առումով գործոն է, մեզ ցուցադրում են նաև այդ կրոնական սիմվոլների առնչվող մի շարք հարցեր, օրինակ, թեև առանձին գրքեր թույլատրվում է տրամադրել հայ բանտարկյալներին, սակայն հնարավոր չէ փոխանցել Աստվածաշունչը։ Եվ սա բացատրություն չունի, եթե գրքերի հասանելիություն տրվում է և անձը ազատ ժամանակը ընթերցելու հնարավորություն ունի, ինչու իր ցանկությամբ, իր նախընտրությամբ դա չի կարող լինել հենց Աստվածաշունչը, և այլ, թե Ռուբեն Վարդանյանին է սա արգելվել, և թե այլ բանտարկյալներին, նաև հրապարակային զեկույցներից, կարծում եմ, տեղեկացված եք, որ կրոնական սիմվոլները հավաքվել են, արգելվել են դրանք թողնել բանտարկյալների մոտ, անգամ դաջվածքները այրվել են, և մեր գնահատմամբ քրիստոնյա լինելը ևս գործոն է, որը ինչ-որ չափով կարող է դժվարացնել այս խնդրի լուծումը։